Հայաստանում ցանքատարածությունները նվազել են Հայաստանի վիճակագրական կոմիտեի տվյալներով դրանք 2020 թվականին 2019-ի համեմատ 5200 հեկտարով պակասել են։ Օրինակ, եթե 2017 թվականին Հայաստանում ցանքատարածությունները կազմել են 294500 հեկտար, 2018-ին 242300 հեկտար, 2019-ին 227900 հեկտար, ապա անցյալ տարի դրանք կազմել են 222700 հեկտար։ Բայց սրան զուգահեռ նկատենք, որ մեկ տարվա ընթացքում պակասել է ցորենի ցանկատարածությունը, այսինքն 2017 թվականին ցորենի ցանկատարածությունը կազմել է 82400 հեկտար, 2018-ին 66700, 2018-ին 66700 հեկտար, 2019-ին 59900 հեկտար, իսկ անցյալ տարի 59400 հեկտար։ Ստացվում է, որ 500 հեկտարով ցորեն գյուղացին անցյալ տարի 2019 թվականի համեմատ քիչ է մշակել։ Մյուս կողմից նկատենք, որ ցորենի բերքատվությունը 2020 թվականին 2019-ի համեմատ ավելացել է, բայց 2018 թվականի համեմատ հակառակը զգալի նվազել է։ Օրինակ, եթե 2016 թվականին Հայաստանում հավաքվել է 350400, 2017-ին 176400, 2018-ին 187500, ապա 2020 թվականին այն կազմել է 132000 տոննա ցորեն։ Իհարկե, 2019-ի համեմատ ցորենի բերքատվությունն ավելացել է 19400 տոննայով, բայց մասնագետների խոսքերով հացահատիկի խնդիր Հայաստանն առաջիկայում կունենա, եթե չկարողանա Ռուսաստանից մեծ քանակությամբ ցորեններ կրել, քանի որ ռազմական դրության արդյունքում ստեղծված իրավիճակի պայմաններում Արցախում վարելահողերը կրճատվել են, և ընթացիկ տարում հնարավոր չէ Արցախից Հայաստան հացահատիկներ մուծել։